Օրինակի համար Ստեփան Զորյանն ինչ որ դու ռոպագանդում ես, դրա մեջ խտրականության բան կա, որտեղ դու թուրքերի դեմ ինչ որ բան ես ասում։ Շիրազը այսօրվա Հայաստանում կարող է դատվել։ Այո, ու պետության կողմից ֆինանսավորվող ծրագրերը պետք է բացառեն պատերազմի եւ վրեժի քարոզը։ Այս քաղաքականության հիմքերը դրել է Վլադիմիր Լենինը, բոլշևիկյան կուսակցության ամնավատ փորձը, հիմա փորձում են սերմանել, սա Ադրբեջանա, Իսրայելա, ամերիկյան պրոյեկտ է, սա թուրանական մի հատ միջանցք է։ Թրիփը։ Հա, Թրիփ կոչված, որը գրված է թրիփ։ Այո, Հայաստանը կարող է որոշում կայացնել զուգահեռ թրիփի միջանցքին կառուցել նաև հարավ հյուսիս բանը։ Այդ պրոյեկտը կանգնել է Նիկոլի վրա։ Նիկոլը թույլ չի տվել այդ պրոյեկտը լինի։ Մենք ունենք այդ խաղաղության տակ դրած աշխարհակահական ռումբ, TRIP plus BRICS։ Ահա, այդ դրամազն է ուզում ասել, TRIP plus BRICS-ը արդյոք չի դառնա TRIP VS BRICS, այ հիմա է այդ ձեր VS-ը։ Հիմա է, հա։ Հիմա է այդ VS-ը, որովհետև այդ այսքան այդ հակամարտությունը։ Սյունիքը մեր նավթն է, պարոն Զուրաբյան։ Փոխաբերական իմաստով։ Սյունիքը փոխաբերական իմաստով, այո, մեր նավթն է, մեր բրիլյանտն է, sense ասած։ Իսկ էս մեր Խրուշչովյան դուրաչոկը ինքը իրականում դուրաչոկ է։ Ու իր հետև իր թիկուկում ոչ մի բան չկա, նաև այն պատճառով, որտեղ ինքը ամեն ինչ մսխել է։ Խաղաղություն թե ոչ խաղաղություն, ճանապարհ միջանցք թե հավերժ շրջափակում, երրորդ հանրապետություն, ֆորպոստ թե խամաճիկային պետություն, կասկածելի ապագայով։ Բարև ձեզ, Արկադի Գրիգորյանն եմ, կիզակետում այսօր այս դիլեմաները դեռ շարունակում են արդիական մնալ, որն է ելքը։ Հայ ազգային կոնգրեսի փոխնախագահ Լևոն Զուրաբյան, բարի գալուստ կիզակետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավեր ընդունելու համար։ Պարոն Զուրաբյան, սկսենք ոչ թե նախաբանից, որից իհարկե կխոսենք, այլ ավելի թարմ բանից, երեք կառավարությունը իդրաֆտում դրեց մի նախագիծ, որին իդեպ պատահականորեն կարծես թե համընկնում եղավ նախորդեց են ցանկապատ ներկայացման հայտնի դեպքը Փաշինյան դերասաններ ներկայացման մեջ ներխուժեր բան։ Ու ըստ էության իմ կարծիքով ոնց որ թե տրամաբանական շարունակությունն է, դա կոչվում է իրական Հայաստանի մշակութային շատ երկար եւ խուճուճ անուն է հայեցակարգ, սա ինչի մասին է։ Օրինակ պարզունակ գրաքննությունն է, գրաքննության սկիզբ ավելի շուտ, թե ավելի խորքային, ասենք պետության հիմքերի հետ են ուզում խաղալ, ինչպես օրինակ անկախության հռչակագրից հրաժարվելու պարագայում մեջ։ Ինչ է սա։ Գիտեք, ասենք նրանից թե այդ ներկայացումը ինչ էր, ինչի մասին էր, դա Ստեփան Զորյանի ցանկապատ շատ կարճ մի պատմվածքի վրա սարքած ներկայացում է, որի իմաստը իրականում հետևյալն է։ Երկու հարևանի կռիվ է ցանկապատի անցնելու համար Թևոսի եւ Մինասի կռիվն է, հայրերից եկած, պապերից եկած ինչ որ մի վեճ է, ու այդ վեճը ի վերջո պարզվում է, որ լրիվ անիմաստ վեճ է, որովհետև այդ գործողությունը տեղի ունենում Կարսի գյուղերից մեկում 1920 թվականին, որովհետև թուրքական բանակը գալիս քշում է։ Բայց միջև վերջ այդ մարդիկ շարունակում են ինչ որ մի քարի, մի փոսի, մի բանի համար կռիվ անել։ Այսինքն այնքան պարզ է ինչ է այս պատմվածքի հիմքում ընկած, որ այսինքն այդ մանր-մունր վեճերը անիմաստ ու իսկապես ծիծաղաշար, զավեշտական բան եւ այլն, ինչքան անիմաստ են, երբ որ դու կարող ես մի մեծ արխավիրքի առաջ գանես եւ ի վերջո հա այդ մեսեջը կա մեջը, որ այդ ցանկապատները ոչ մի նշանակություն չունեն, ընդ որում բաներից դերասաններից մեկն էլ այդ բանը ասում է մենք ցանկապատները իրականում պետք է հանենք, որ լինի մի Հայաստան։ Այսինքն ինքը ուզում է ասել ցանկապատի կռիվը ինչ իմաստ ուներ, եթե կարելի էր բանը հայերով sense բարեկամություն անել իրար հետ եւ վայելել այդ բանը եւ իրականում չնայած այդ տենց ուղիղ գրած չի, որ իրականում կա արտաքին վտանգ, որը շատ ավելի կարեւոր է եւ այդ նորմալ հարաբերությունները նաեւ թույլ կտային այդ արտաքին վտանգի վրա կենտրոնանալ եւ դրա դեմ դառնել։ Հիմա պարզ բան, պարզագույն Ընդ որում միգուցե ես չգիտեմ, այդ հատուկ Փաշինյանին ուղված ուղերձ էր, թե Փաշինյանը այդ ուղերձից դժգոհ էր, եկավ անպայման ուզեցավ իր Խրուշչովյան ոճով։ Դու վաղուց են խաղում այդ ներկայացում, էլի, այդ կա այդ հանդարտ կոչվող։ Վաղուց իրանք ուրեմն ինքը դե ենթադրում եմ լսել է երևի կամ լսել է կամ կարդացել է, բայց այն ելույթը, որ ինքը ունեցավ, իրականում որ sense նայում ես, այդ ելույթից երևում է, որ ինքը բան չի հասկացել։
Նախևառաջ, սկսենք դրանից։ Բան չի հասկացել, որտեվ դրանք ասում չէ, ցանկապատները ոչ թե պետք է քանդել, այլ պետք է դնել։ Կիրանցը տեսեք, չգիտեմ ինչ արտաքին ցանկապատ է հասկացել։ Ինքը արտաքին ու ներքին ցանկապատները իրար հետ խառնել է։ Բայց սա այդ խառնելը կամ իրան հիմարի տեղ դնելը ու այդ ուշադրություն չդարձնելը տարբերության վրա ներքին ու արտաքին ցանկապատի նաև ցույց է տալիս թե այդ մարդը ինչով է ապրում ու ինչ մեսիջ է ուզում փոխանցի։ Ինչ մեսիջ է ուզում փոխանցի։ Իր ասածը հետեւյալն է, որ ըստ էության հերքումն է այն մեսիջի, որ եթե մենք կարող ենք փնտրել Ստեփան Զորյանի պատմվածքում, որ հակառակը ոչ թե ցանկապատները պետքա քանդել, պետքա ցանկապատ սարքել, որ կայանա Հայաստանը, ու դա մեր իրական Հայաստանի բանն է, կայացման բանն է, էլի այտենց։ Իսկն, չգիտեմ, ասում եմ, միայն հիմարը կարող էր նման ինտերպրետացիա տալ, կամ էլ մի մարդ, որը ուզում է ասի, որ այս միջև հիմա ինչ արվեստ եղել է, սա սխալ է, իր նորմալ արվեստը դա այն արվեստն է, որը պետք է բանա այդ Ադրբեջանի հետ այդ հարաբերությունների կարգավորման խնդիրը դրնի իր բանում, իր հիմքում ու ցանկապատել այնտեղ կառուցենք, որ մեր հարաբերությունները նորմալ։ Հիմա այս հայեցակարգն է այդ մասին կամ այդ նպատակով, այդ մեսիջով։ Փաշինյանը այդ նույն ելույթի ժամանակ ասում է, որ հեսա 20 սեպտեմբերի արդեն կներկայացնեմ մեր մանիֆեստը, քաղաքացիական պայմանագրի իրական Հայաստանի մասին եւ այլն։ Ու հասկանում ես, որ սա բառիզբուն իմաստով եւ փոխաբերական իմաստով ներկայացում էր ոչ թե այդ դերասանների կողմից, այլ Փաշինյանի կողմից եւ այդ ներկայացման ամբողջ իմաստը այն էր, որ ինքը իր ժողովրդին մի նոր կոնցեպտով հանդես գա։ Բայց դա կոնցեպտ չի իրականում։ Հիմա ես դες բացատրեմ դա ինչի հետ է կապված։ Դուք կարդացել եք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախաստորագրված տեքստը։ 8-րդ հոդվածի գլխավոր իմաստը եւ դա ամենավիճահարույցը։ Բանի մասին է խոսքը, խտրականությունը, թշնամանքը, կողմերը դատապարտում են եւ պայքարելու են։ Այնտեղ իհարկե կան երևույթներ, որոնց դեմ իսկապես արժի պայքարել եւ դատապարտել։ Օրինակի համար ահաբեկչություն, օրինակի համար բռնի ծայրահեղականություն, violent extremism։ Այդ հասկացանք։ Բայց այնտեղ կան նաև այնպիսի բաներ, որոնք տալիս են ցանկացած իշխանությանը ինչ որ եւ պարտավորություն եւ ազատություն սեփական ժողովրդի ժողովրդավարական նորմերի դեմ պայքարելու։ Մենք դատապարտում ենք եւ պայքարելու ենք անհանդարժողականության, բանի խտրականության եւ ատելության, հա, դեմ։ Okay։ Առաջի այսքից թվում է թե նորմալ բաներ են, էլի, հա, եւ անջատողականություն ասեցի, անջատողականություն։ Հա։ Հիմա գիտեք ինչ, խնդիրը հետեւյալն է։ Իրականում ցանկացած իշխանություն, երբ որ սկսում է պայքարել անհանդուրժողականության դեմ, ընդ որում պայքարելը նշանակում է իրականում եկեք պարզ խոսենք քրեադատավարական օրենսգրքում ինչ որ բաներ դնել կամ դրա շրջանակներում լուրջ, մարդկանց ուղղակի հալածել կամ հետապնդել այսպես կոչված անջատողականության հայացքների համար, այսինքն սկզբունքորեն ցանկացած մարդ, լինի դա արցախցի կամ ոչ արցախցի, որը մտածում է, որ օրինակի համար Արցախահայությունը իրավունք ունի կամ Արցախը իրավունք ունի ինքնորոշման եւ դրա մասին ասում է եւ Ադրբեջանից օրինակ այս տաղավարում է ասում։ Հա, եթե այդպես բան ես ասում, դուք ավտոմատ կարող ես դիտարկվել մեր դատախազության կողմից կամ քննիչների կողմից որպես հանցագործ, որին պետքա պատժել։ Նույնը վերաբերում է բանի այդ խտրականության, որտեվ ռասայական խտրականության մասն է, որտեվ կարող ասել ախպեր, այն ինչ որ դու ռոպագանդում ես, օրինակի համար Ստեփան Զորյանն ինչ որ դու ռոպագանդում ես, դրա մեջ խտրականության բան կա, որտեվ դու թուրքերի դեմ ինչ որ բան ես ասում, օրինակի համար։ Իսկ մինչդեռ մենք պետք է ռոպագանդենք հայ-ադրբեջանական, չգիտեմ, բարեկամություն, ասենք որևէ բան, օրինակի համար, որևէ բան, որ ասենք մեկը մի պատված կա գրում, որտեղ օրինակի համար կա մի դրվագ, որտեղ ադրբեջանցիք մի բռնություն են կատարել, ասենք մի արցախահայի նկատմամբ կամ նման մի բան։ Ու եղել են այդ բաները։ Գիտեք ինչ գազանություններ են արել, ասենք մի հատ գրող այդ նման մի բան գրի, իրեն կարող են արդեն խտրականության համար սկսել դատել։
Այսինքն Շիրազը այսօրվա Հայաստանում կարող է դատվել։ Այո, ինքը ընդ որում ինքը պարզ ասում է, այնպես չի որ ես մեծ սիրահար եմ նրա պոեզիայի, հա, բայց ես ազատության կողմնակից եմ, հատկապես այն ինչ որ վերաբերում է արվեստի ոլորտին։ Կարելի է սիրել, բայց գրողը պիտի գրի, մարդ պիտի գրի, հա, բայց իրենք բոլորը անցնում են այդ հոդվածներով։ Ես ուզում եմ ասեմ հետևյալը, այդ հոդվածներով ժամանակին ոչնչացրեցին մեր բանը, ինչ ասեմ, մեր գրականության լավագույններին, Չարենցին եւ այլն, չէ՞, մարդկանց տարան բանտերում հենց այդ նրանք առանձնապես բան չէին ասել, բայց իրաց մեղադրեցին դաշնակցական, չգիտեմ, էքստրեմիստական, պիտակներ կա, գրողների միության ժողովներ են ազգայնականության եւ բանի մեջ։ Հիմա կներեք, դուք կարող եք ասել, այս անալոգիաները բոլշևիզմի կամ կոմունիստական ռեժիմի հետ կարող է հեռու են գնում, ես հիմա ասեմ, ոչ չէ։ Ուրեմն գնում եք հիմա, մտնում եք edraft.am կայքը եւ տեսնում եք, որ իրանք այնտեղ դրել են կառավարության որոշում։ Կառավարության որոշում նրա մասին, թե ինչպես պետք է կառավարությունը այսուհետև կառավարի արվեստի ոլորտը իրական Հայաստան գաղափարախոսության բանի այդ համապատասխան, իրեն համապատասխան։ Հիմա ես լրիվ տարածորեն չեմ վերարտադրել այդ վերնագիրը, բայց այնտեղ բաներ կան, որոնք միգուցե արժի ցիտել, եթե հիմա թույլ տաք ես հանեմ եւ այդ ցույց տամ, ասենք ինչի մասին է խոսքը։ Իհարկե։ Հա, հիմա քանի որ մեջբերում եմ անում, փաստաթուղթը կոչվում է իրական Հայաստանի գեղագիտության տեղորոշման եւ աջակցության մասին, կառավարության որոշման նախագիծ։ Ոստեղ շուտ բաներ են ասված, պետության կողմից ֆինանսավորվող ծրագրերը պետք է բացառեն պատերազմի եւ վրեժի քարոզը, ինչի տակ էս ամեն ինչը ինչ որ մեկ նոր քննարկեցինք, հանգիստ ընկնում է, ուղղված լինեն տարածաշրջանում համակեցության միջավայրի ձևավորման ու խրախուսման։ Այսինքն սրանից հետո կառավարությունը խրախուսելու է այն գրողներին, որոնք գրելու են օրինակի համար հայ-ադրբեջանական անխախտելի բարեկամության մասին, կամ ֆիլմ են նկարելու կամ կամ դատապարտելու են նրանց, ովքեր չգիտեմ, օրինակի համար ադրբեջանցիների հետ կապված ինչ որ վատ դրվագներ կարող են լուսաբանել իրանց, ասենք, արվեստի մեջ։ Բեմական արվեստը կամա թե ակամա ծառայել է պատերազմի ու վրեժի քաղաքականությանը։ Տեսեք, Սանգիս Ստեփան Զորյանին հիմա կարելի է մտցնել այդ բանի տակ։ Կարելի է արգելել անգամ կամ սա չի տեղավորվում բանի մեջ, իրական Հայաստանի պատկերի մեջ։ Դառնալով այդ գաղափարների արվեստային ներկայացման մշակութային դաշտում արտացոլման հենասյունը, խաղաղության քաղաքականությունը եւ այդ հիմքի վրա իրական Հայաստանի գեղագիտության կառուցումը հետեւաբար մի կողմից պահանջում է, որ կենցաղային արվեստը բեմում դրսևորման հնարավորություն ստանա, մյուս կողմից հարց է բարձրանում բեմական արվեստի վերաիմաստավորման վերաբերյալ։ Եվ այլն եւ այլն։ Հիմա սա ինչ է, բոլշևիզմ է, սա ասեմ սա ինչ է սա։ Այս քաղաքականության հիմքերը դրել է Վլադիմիր Լենինը 1905 թվականում, երբ որ հրապարակեց իր հայտնի հոդվածը «Партийная организация и партийная литература» եւ առաջին անգամ մտցրեց партийность искусства կամ партийность литературы սկզբունքը։ Ինչը դրվեց բոլշևիստական գծի մեջ, որ այսինքն արվեստը պետք է ծառայի իդեոլոգիային, գաղափարախոսության։ Դա նաեւ բաներ նկարագրվում էր որպես պայքար sense մի հատ կոնցեպտ կար արվեստի համար, այսինքն այդ կոնցեպտի ներկայացուցիչները հենց ասում են, որ արվեստը կարող է լինի ինքնաբավ, իրանով, այսինքն ինքը չպետք է ունենա հետևություն։ Հիշում եք այն Փաշինյանը, որ ասում է, հետևությունը ո՞րն է։ Պահանջում է հետևություն, իդեպ ամենալավ պատասխանը ստանում է այդ եւ այդ ես կուզեի այդ անձի հետ ծանոթանալ կամ ընդհանրապես ես կարծում եմ նրան հիմա պետքա որպեսի այդ խոսակցության իրական հերոս խրախուսել մի կին այնտեղ պատասխանում է հետևությունը այն է պարոն վարչապետ որ պետք է պաշտպանել մեր հողի ամեն մի սանտիմետրը դա բնական բան էր ռեակցիա էր այն անհեթեթությանը որ ինքը այնտեղ արտասանում էր
Այդ պարտիական այդ բանը, պարտիականությունը բանի, արվեստի սկզբունքը հետևյալն էր, ուրեմն չի կարող լինել արվեստ հանուն արվեստի, ինքը պետք է հետևություն լինի, ինքը պետք է տեղավորվի գաղափարախոսության մեջ, այդ գիծը հետո զարգացրել է Մաքսիմ Գորկին 1932 թվականին հայտնի իր հոդվածում Սկեմվի մաստերակուլտուրի, որտեղ ինքը այդ մանիֆեստը դրել է, որ եթե դու արվեստագետ ես կամ արվեստին ես, դու պետք է անպայման լինես քո գաղափարախոսության հետ, պաշտոնական։ Այդ գիծը հետո Ստալինյան մի քանի բաներով ուկազներով է գնացել այդ 1949 թվականին, անգամ երաժշտության մեջ են մտել այդ Մուրադելի հայտնի այդ Վիլիկա Դրուժբա օպերայի վերաբերյալ ուկազ է եղել, որ դա բուրժուական ինչ-որ բաներ են, շեղումներ են, էսկոմենկոն բան, եւ այլն, երաժշտության վրա, իդեպ Արամ Խաչատուրյանին էլ, Խաչատուրյանին էլ դա անդրադարձավ իր վրա եւ մի շարք այլ տաղանդավոր կոմպոզիտորների։ Այսինքն, գիտեք ինչ, սովետական միության ամենա մութ կետերից մեկը այն էր, որ մարդկանց չէին թողում ազատ մտածել, ազատ ստեղծագործել, եւ ով որ շեղվում էր այդ կուրսից, նրանց տանում էին համակենտրոնացման ճամբարներ, գուլագ կամ փսիխուսկա են տանում, այսինքն հոգեբուժարաններ։ Ես ուզում եմ հիմա նոր սերունդերն աճել այս բաները կարող է չգիտեն, բայց մենք պայքարել ենք խորհրդային միության դեմ եւ կոմունիզմի դեմ հենց դրա համար, որ ստանանք ազատություն, ազատ խոսում ազատության, ինքնիշխանության, ֆորպոստներ չլինելու եւ այլն։ Բայց ասում եմ, իրանք հիմա կրկնում են կոմունիստական, բոլշևիկյան կուսակցության ամենավատ փորձը, հիմա փորձում են սերմանել։ Ահա իրանք էլ են ինտերնացիոնալիզմից խոսում, հասկանում եք, իրանք էլ են մեր լավագույն գրողներին նացիոնալիստ հայտարարում եւ ասում եմ գնդակահարում։ Հիմա հələ գնդակահարմանը գործ չի ասել, հələ Սիբիր ուղարկելու գործ չի ասել, բայց արդեն պետական ֆինանսավորման մասին է խոսքը գնում, իսկ մենք գիտենք դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է ինչ որ արվեստաբաններ, որոնք տեղավորվում են իրանց կոնցեպցիայի մեջ, դրանք սկսում են ապրել նորմալ, բարգավաճել, բարեկեցիկ կյանքով ապրել, իսկ մնացածը դառնում են իզգոյ, չեն ունենում հնարավորություններ, ասենք, ապրելու, նորմալ ստեղծագործելու եւ այլն եւ այլն։ Այսինքն մեզ հիմա պարտադրվում է բոլշևիկյան այդ պարտիականության սկզբունքը։ Սա խայտարակություն է, ես օրինակ անգամ մի քիչ զարմացած եմ, որ մեր հասարակությունը, մեր հասարակական կազմակերպությունները չեն ըմբոստանում սրա դեմ, Ոչ դեռ չեն հասցրել կարդալ, ըմբռնել։ Հուսով եմ դա է, բայց ավելի շատ կասկածում եմ, որ շատ ՀԿ-ներ իրականում ֆինանսավորվում են այն կենտրոններից, որոնք հենց ուզում են Փաշինյանին պահեն իշխանությանը եւ իրագործեն այն իրական Հայաստանի ծրագիրը, որը իրականում մեծ հաշվով նշանակում է Հայաստանի աստիճանական ոչնչացում։ Դա է ուզում հարցնել, այսինքն հիմա այս ամեն ինչի նպատակը, ինչից որ նոր խոսեցինք, առաջնային նպատակը սեփական իշխանությունը անսասան պահելն է, թե այսպես կոչված խաղաղությունը ինստիտուցիոնալացնել, ինչի մասին ինքը առավոտյան ասել էր Թրամփին ուղված ուղերձում, այսինքն խաղաղությունը իր ասած, թե իշխան, թե երկուսը միասին։ Նախ երկուսը համատեղել են, բայց ավելի կարևորը որ դա համատեղելի է իրանց նոր տերերին սպասարկելու նրանց շահերը սպասարկելու ծրագրի հետ։ Այդ ճանապարհով մնալ իշխանության նաև։ Իհարկե, բայց հասկանում եք ինչ հզոր տերություններ են կանգնած այդ ծրագրի իրագործման յետևում։ Ինչ հզոր նկատի ունեք ոչ Թուրքիան, միայն Թուրքիան չէ, ավելի հեռու նկատի ունեք նաև։ Ես մեկ քանի անգամ ասել եմ, որ սա Ադրբեջանա, Իսրայելը, ամերիկյան պրոյեկտ է, որը շատ պրոբլեմատիկ է, եթե մենք ստեղ չմտցնենք մեր ինքնիշխանության իրավունքը եւ չկառուցենք նաեւ բանա հարավ-հյուսիս այդ հանգույցի հարավ-հյուսիս բաղադրիչը, որի մեջ շահագրգռված է մեկ այլ աշխարհակական բևեռ BRICS-ը, ասենց ասեմ, եթե շատ լայնորեն ասեմ, հակասում թրիփին, դրանց խոսենք, տեսեք, օրինակ նայեք, առավոտյան Թրամփը ուղերձեց, որ պատիվ էր ինձ համար մեծ պատիվ էր օգնել Հայաստանին, Ադրբեջանին կարգավորելու հակամարտությունը, ընկերանալ երկու առաջնորդների հետ։ Այս անգամ Ալբանիա չի ասել։ Հա, չի ասել, Հայաստանը, գրած է, երկու մեծ առաջնորդների եւ ժողովուրդների հետ ընկերանալ նման բան ասել։ Փաշինյանը ի պատասխան ասලා վերահաստատում հանձնառությունը աշխատել խաղաղության ինչ որ ասեցի եւ թրիփի իրականացման ուղղությամբ։
Հիմա սա նշանակում որ TRIP-ը արդեն գործնական իջնում է պրագմատիկ փուլ, սկսել են կանել, թե եւ ձեր ասածը չի խանգարել ինչով։ Հենց այնպես ոչ չեն ստորագրել դա բանա ծրագիրը, այդ TRIP-ի ծրագիրը պետք է իրականացվի։ Իդեպ վերջերս մի բան իմացա, պետք է ստուգել իհարկե, որ ամերիկյան դեսպանատունը նորից զգուշացումներ է արել իրենց քաղաքացիների համար հայ-ադրբեջանական սահմաններում կար, բայց դեռ չհաստատվեց, ես էլ եմ հանդիպել։ Չի հաստատվել։ Դեռ պաշտոնապես ոչ։ Շատ լավ, եթե դա հաստատվի, դա շատ զարմանալի բան կլինի, որովհետեւ ստացվում է, որ մի կողմից ամերիկան կանգնում է գարանտ այդ խաղությանը, մյուս կողմից զգուշացնում է հնարավոր, բայց իսկապես պետք է ստուգել, ես սրա վրա շատ չկենտրոնանանք։ Հիմա ձեր ասածն է TRIP-ը, ինչով են տարբերվում, ինչով TRIP-ը մեզ ինքնիշխան չի դար, ձեր ասածը դա պահում է ինքնիշխան, ինչն է էական տարբերությունը։ Հիմա ինչ վերաբերում է առաջին նախագահն էլ անուն իդեպ ասեց, հա, ճանապարհի անուն առաջարկեց կամ բովանդակություն, եթե չեմ սխալվում։ Տեր-Պետրոսյանը առաջարկեց խոսել ոչ թե Զանգեզուրյան Միջանցքի, իսկ սա Միջանցք է։ Այսինքն Միջանցք է, որով անցնում են թուրքա-ադրբեջանական, այսինքն սա թուրանական մի հատ միջանցք է։ TRIP-ը։ Հա, TRIP կոչված, որը գրված է TRIP։ Այո։ Ըստ էության ինքը դառնում է բան միջանցք։ Տեր-Պետրոսյանը առաջարկել է խոսել Զանգեզուրյան տրանսպորտային հանգույցի մասին։ Հանգույցը ինչ է նշանակում։ Հանգույցը արդեն նշանակում է տարբեր ուղղություններով, այսինքն դու հաբ ես դարձնում։ Հատման կետ, խաչմերուկ եւ այլն տերմին կա, որը արդեն տարածվել է, հայերենում էլ արդեն մտել, հաբ, դու տրանսպորտային հաբ ես դարձնում։ Այդ դեպքում դու ոչ թե մի հատ, ասենք Հայաստանի, սենց ասեմ էլի, մի քիչ կոպիտ ասեմ, մի պոչը ծառայում է անցուդարձի ադրբեջանա-թուրքական անցուդարձի տեղի, այլ դու Հայաստանն էլ ես կապում բանը ամբողջ բանը համաշխարհային առևտրին, բացի դրանից Հայաստանը ստանում է բավականին լուրջ կշիռ, որովհետև կներեք, օրինակի համար Հնդկաստանը կարող է շահագրգռված լինել եւ շահագրգռված է, 1000 անգամ դրա մասին խոսել են, դա անգամ մեծ ծրագրեր են իրագործրել, Չահաբար նավահանգիստը Իրանում կառուցում են, երկաթուղային որոշ հատվածներ կառուցում են։ Հնդկաստանը օրինակի համար հետաքրքրված է, որ կարողանա Իրանի, Հայաստանի, Վրաստանի միջոցով, եթե հետո էլ Լարսով սարքվի կամ ափազական երկաթուղին բացվի, կամ Լարսով սարքեն ռուս-վրացական երկաթուղի, այսինքն ստացվում է այդ ծրագիրը իրենք անվանել են Հնդկաստանից Ֆինլանդիա բանը ճանապարհ, իրենք շահագրգռված են դրա մեջ, իրենք պատրաստ են միլիարդներ դնել դրա մեջ։ Չինաստանն էր ժամանակին շահագրգռված եւ դրա մասին խոսում էր եւ անգամ այդ երկաթուղի պրոյեկտը իրենք հաշվարկել գծել են միջև վերջ, որը ես կհրապարակեմ շուտով իր բոլոր տեխնիկական տվյալներով եւ նաեւ ֆինանսական հաշվարկներով, որ պարզ դառնա, որ դա բան չի, էլի, ուտոպիա չի, դա իրականում գոյություն ունեցող պրոյեկտ է, որի համար կան եւ շահագրգռված կողմեր, եւ շահագրգռված ներդրողներ, ել չասած դրա մասին, որ սկզբունքորեն Հայաստանը ինքը իր վրա կարող է վերցնի այդ ծախսը, այսինքն խոսքը գրում է 3.2 միլիարդ դոլարի մասին, այսինքն դու եթե պարկ ես վերցնում, պետական պարկ ես վերցնում, դու հենց այս պրոյեկտի վրա պետք է ծախսես, որը հետո հետ կբերի, այսինքն լինի միջազգային իրականում, այո, Փաշինյանի օրոք 7.5 միլիարդ պարկ են ավելացրել։ Պատկերացրեք այդ գումարից 3.2 միլիարդը տրվեր այդ երկաթուղու կառուցման։ Տնտեսագետներն ասում են ոչ մի կապիտալ ծախսի դա չի գնացել հետ վերադարձնելիության, ուրիշ բան է գնացել։ Հենց այդ եմ ասում, իսկ եթե դրա վրա, այսինքն դուք եթե դրա վրա ծախսեր, առաջինը մենք բլոկադան ըստ էության կհաղթարեինք, որտեղ Հայաստանը կդառնար արդեն տրանսպորտային հաբ, որը ունի ալտերնատիվ ճանապարհներ։ Այսինքն նաև Ադրբեջանի եւ Թուրքիայի համար այդ իրանց ճանապարհներ բացել, փակելը կդադարեր գործել որպես լծակ ճնշման Հայաստանի վրա։ Հասկանում եք, եթե դու ունես ալտերնատիվ, ինքը չի կարող քո վրա ճնշի։ Այսինքն սա բոլոր առումներով Հայաստանի համար կարևորագույն բան է, զարգացում կլիներ, ել չեմ ասում, որ ուղղակի նման խոշոր ենթակառուցվածքային պրոյեկտի իրականացումը պատկերացնում եք ինչ ներքին համախառն արդյունք է գեներացնում, դրա շուրջը ստեղծվում են տարբեր բիզնեսային ստրուկտուրաներ եւ այլն, չենք խոսում օպտիկական մալուխի մասին, գազատարի մասին, ավտոմոբիլային մայրուղի, այսինքն սա դառնում է լուրջ տնտեսական շարժ։ Պարոն Զոբյան, էկրանի այն կողմ նստած ցանկացած միջին մտավորունակությունների եւ մի քիչ բարձր մարդ ձեզ կհարցնի, բա ինչու էս նկարակ, ինչու չի
չգիտեն, անգրագետ են, միտումնավոր են, որովհետև իշխանությունը ասում է, տեսեք մենք Ամերիկայի պես գործընկեր ենք ձեռք բերել, երեք մի օքել ասում էր WhatsApp-ի համարն ունի Փաշինյանը, Թրամփի արդեն այդքան մոտիկ ենք իրար։ Որն է, ինչու։ Որովհետև իրենք հիմա լռության են մատնում այս առաջարկը բեր։ Լռության են մատնում, իրենք չեն ուզում, իրենք որ իրանց բանը մինչև հիմա ռոպագանդան էս եղել, դե սան ալտերնատիվ չկա։ Հա մենք ինչ արել ենք, հիմարություն ենք արել, էշություն ենք արել, չգիտեմ ինչ ենք արել։ Կա FSB-ն է, կա նոյեմբերի 9-ն է ալտերնատիվը FSB-ով, դրա համար նա չեն կանում, ասել են ալտերնատիվը որն ըստ իրեն։ Ինչ արել ենք, բայց հիմա սա բանա, միակ բանն է։ Չէ, բայց մենք ոչ է, ասենք մեր առաջարկումը չենք ասում տրիպը մի կողմ դրեք։ Մենք ասում ենք ախպեր ջան, դուք եք ասում որ Հայաստանը իր ինքնիշխանությունը չի կորցնում այդ տարածքի վրա։ Հետևաբար Հայաստանը կարող է որոշում կայացնել զուգահեռ տրիպի միջանցքին կառուցել նաև հարավ հյուսիս բանը, որը կծառայի, ասենք, եւ Ռուսաստանի շահերին, եւ Իրանի շահերին, եւ Չինաստանի շահերին, եւ Հնդկաստանի շահերին։ Դուք չեք ասում նա մի իրագործեք, հա, փակեք նա։ Փաստորեն, եթե իրանք սրա վրա ռեակցիա չեն տալիս, իրանք ընդունում են, որ այստեղ գոյություն ունի ինքնիշխանության սահմանափակում։ Այսինքն կարող է մենք պետք է հասկանանք, որ ասում են, ախպեր, եթե դուք այդ բանը անեք, մենք այս բանը չենք անի, այս տրիպը չենք անի։ Այնտեղ են ասում, հա։ Այսինքն կարող է այդ ճնշումը կա, որովհետև եթե մենք ինքնիշխանությունը պահպանում ենք, ինչպես պնդում են մեր իշխանությունները, ուրեմն իրենք ինքնիշխանությունը դա նաև նշանակում է, որ դու կարող ես քո տարածքի հետ անես այն ինչ որ ուզում ես։ Այո։ Ինչ որ քո շահերից է բախում։ Այսինքն դու կարող ես նաև զուգահեռ պրոյեկտ ստեղծես։ Ու այդտեղ է բացվում, եթե դիմադրություն կա այդ պրոյեկտին, դա նշանակում է, որ ոչ թե այս պրոյեկտը, տրիպ պրոյեկտը ծառայում է Հայաստանի շահերին, այլ դա ծառայում է այլ երկրի շահերին, որոնց համար կարևոր է Իրանին մեկուսացնելն է, Ռուսաստանին կտրելը, այս Ռուսաստանի ու Իրանի միջև այս կապը կտրելը եւ այլն եւ այլն։ Որովհետեւ ասում եմ նորից, եթե տենց նպատակ չլներ, պետք է շահագրգռված լինեին եւ ապացուցեին գործնականում, որ Հայաստանը պահպանում է ինքնիշխանությունը այդ Մեղրի եւ ընդհանրապես Զանգեզուրի, Սյունիքի, իդեպ էլ ասեմ էլի Զանգեզուր մեկ հարցում են, ասում են ինչ է այդ Զանգեզուր բոլորը տպավորը դա ադրբեջանական բան է, հա։ Հիմարություն է դա, որովհետեւ այդ Զագիձոր բառից է այդ բանը տերմինը առաջացել։ Ես էլ մորական կողմից Զանգեզուրցի եմ, կարելի է ասել, մերոնք միշտ ասել են Զանգեզուր, եւ ընդհանրապես դա հայկական բառ է, դրա ծագումն էլ ապացուցված է, որ հայկական է, այսինքն ինձ համար օրինակ եւ Սյունիքը եւ բանը Զանգեզուրը երկուսն էլ փոխադարձաբար գործածելի տերմիններ են, հանգիստ կարելի է դա անել։ Այսինքն Հայաստանի իշխանությունները դա կներեք, այս ձեր ասած զուգահեռը չեն անում, որովհետև ճնշման տակ են, շատ կուզեին անել, թե ուղղակի շահել կակ են իրենց համար անձնական կենսական իշխանական։ 2019 թվականից սկսած այդ պրոյեկտը եղել է իշխանությունների սեղանին։ Ես եմ բերել այդ պրոյեկտը։ Տարբեր մեր հատ ինչ ասեմ, մի խումբ կար, շատ բավականին հզոր կապերով, հնարավորություններով մարդկանց, որը նաև ինձ ընտրել էր որպես քաղաքական կոնսուլտանտ խմբի եւ այն ժամանակ մենք ունեցել ենք շատ լուրջ քննարկումներ, բանի այն ժամանակ մամլուք հարտուղար էր Վլադիմիր Կարապետյանը, Արսեն Գասպարյանի հետ, ունեցել ենք քննարկումներ Վարոս Սիմոնյանի հետ, որը հայ-չինական կառավարական հանձնաժողովի համանախագահն էր, էկոնոմիկայի փոխնախարար եւ այլն, փայլուն արձագանքներ, Մահեր Գրիգորյանի հետ ենք ունեցել։ Ասում են, հա, այդ պրոյեկտը կանգնել է Նիկոլի վրա։ Նիկոլը թույլ չի տվել այդ պրոյեկտը լինի։ Եվ հարցածակում ինչու։ Շատ լուրջ հարց է։ Այդ լավ, նորից եմ ասում, ինքն էլ չէ ասում, այն ժամանակ հիմարություններ էին անում կամ սխալ էինք, ես իմ հայրենասեր էինք։ Հա, նույն Արցախի թեմայով ասում, պատերազմի եւ այլն։ Շատ բան վերանայել ենք, հասկացել ենք, բայց բանը քիչ եք վերանայում։ Ես էլ վերանայեք, այն ժամանակ այդ կատաստրոֆիկ սխալ արել եք, Չինաստանի հետ ձեր հարաբերությունները փչացրեցիք, երկու ձեր բանով կործանիչ քայլերով, այն ուйղուրների բանը նկատի ունեմ։ Ուйղուրների բանը նկատի ունեմ եւ Թայվանի բանի ինֆորմացիոն տեխնոլոգիաների նախարարի հետ Ավինյանի հանդիպումը, որը Չինաստանի համար բաներ վիրավորանք էր։ Okay, այն ժամանակ դուք այդ բաները, այդ սխալները գործել եք, հիմա ուղղեք։
Հիմա էլի գնում եք, չէ, Պեկին եք գնում, խոսում եք եւ այլն։ Փաստաթուղթ ստորագրեցին մի դեպք։ Շոսին եք մասնակցում, ստրատեգիական բան եք ընկել Հնդկաստանը ընդհանրապես մեզ զենք է վաճառում։ Այսինքն ինչ նախանգարում, այս պրոյեկտը նորից կենթանացնել, ինչի եմ ասում, որ սա կարևոր է։ Բացի բոլոր տնտեսական շահերից, որ մենք կունենանք եւ մեր կշիռը բարձրացնելու, սա նաեւ խաղաղության բաղադրիչ կդառնա։ Հա, անվտանգության բարձիկ։ Որովհետեւ հիմա այս պրոյեկտի, բացի նրանից, որ սա խաղաղություն գոյություն չունի, որովհետեւ ստորագրած չի, անգամ եթե ստորագրվի, այս կամ այդ ստորագրվելու ընթացքում այս խաղաղության պրոյեկտը, որը Փաշինյանը ներկայացրել է հայազգին, ինքը ունի մի հատ կարևորագույն թերություն։ Ինքը խախտում է աշխարհակաղական բալանսը, այսինքն այդ BRICS-ի խումբը մնում է չբավարարված եւ իր չայրը չներկայացված են։ Չունի իր մասնաբաժին այդ խաղաղության մեջ։ Չունի մասնաբաժին այդ խաղաղության մեջ եւ տնտեսական համակարգի մեջ եւ այդ ստրատեգիական հանգույցի, ինչպիսին է մեր Սյունիքը, Զանգեզուրը։ Հիմա դա նշանակում է, որ մենք ունենք այդ խաղաղության տակ դրած աշխարհակաղական ռումբ, որը ամեն պահի կարող է պայթել, երբ որ ասենք աշխարհակաղական այն մյուս խաղացողները հարմար գտնեն այդ բանը անելու։ Հասկանում եք, այսա թույլ տալ չի կարելի։ Այդ այն ռումբներ, որ դրված էր Ադրբեջանի տակ 1993 թվականին, իրանք հաղթարեցին հենց դրանով։ Միջազգային կոնսորցիում ստեղծեցին, որի մեջ մտցրեցին բոլոր խաղացողներին։ Նույն բանը պետք է մենք անենք։ Մենք պետք է անենք հայկական դարի կոնտրակտը։ Այդ դրանով մենք կփրկենք եւ Զանգեզուրը եւ հայ պետականությունը եւ խաղաղություն կհաստատենք մեր երկրում։ Հիմա ես ասում եմ, ախպեր, թույլ տվեք, դուք ասում եք, որ անդիմությունը մենակ դեմ է այս խաղաղության, ինքը չունի ալտերնատիվ պրոյեկտ, ասում եմ, ունենք։ Ազատ կրկնում են, ասում են չունենք, հա։ Հիմա ես ասում եմ, ունենք։ Թույլ տվեք ներկայացնենք դա հանրային հեռուստատեսությամբ։ Հենա Պետրոս Ղազարյանը, որը սովորություն ուներ միշտ հրավիրելու կոնկրետ ինձ, ասենք 18 թվականից սկսած ինքը հրավիրում էր, չգիտեմ, կես տարի թե տարին մեկ, ինչը դադարեցվեց 2023 թվականի ամռանը անմիջապես այդ Արցախի հայաթափումից հետո։ Ասում են հանրային բանավեճի զանգում ենք չեն գալիս ընդդիմություն, ես էլ եմ լսել իրանց եթերից։ Հասկանալի է։ Հիմա իրանք հիմա ինձ էլ են զանգել, բանավեճի են կանչում։ Ես իրանց ասեցի շատ բարձ պատասխան ասի, հիմա ես խոսացել եմ Պետրոս Ղազարյանի հետ հարցազրույցի մասին, որտեղ ես ուզում եմ, որ հանրային հեռուստատեսության մեր դիտողները մի անգամ մանրամասն լսեն, մենք ինչ ենք ներկայացնում որպես պրոյեկտ։ Դրանից հետո խնդրեմ, գնանք նաև բանավեճի, բայց դու սկզբից քո դիրքորոշումը հնարավորություն ունենաս ներկայացնես, որից հետո դու գնաս բանավեճում պաշտպանես դա։ Ինչ ա եղել 2003 թվականից արգելք է դարձել։ 23 թվականի ամռանից հետո դրված է արգելք։ Հիմա եթե այդպես չի, թող հրավիրի Պետրոս Ղազարյանը։ Ինչա, միջև այդ բանա արժանի գնալ հանրային եթեր, հիմա այլևս արժանի չեմ 23 թվականի ամռանից սկսած։ Եվ եթե արժանի չեմ, ինչ պատճառով։ Պարոն Զուրաբյան, վերջին հարցը։ Կարող են պատճառով, որ մեր տեսակետներին այս նիկոլական պրոպագանդան չի կարող պատասխան տալ եւ չի դիմանում։ Չէ, բայց ասում եմ, որ դիմությունը թող ներկայացնի այլ ընտրանքային խաղաղությունը։ Հակառակ բանակում դուք պատերազմից ուրեմն կողմնակից եք։ Դեպեր հրավիրեք, բերենք, ասենք։ Հիմա ներկայացրեցի, չէ։ Ու արդեն չգիտեմ, որ երրորդ հաղորդակցություն, որը խաղաղության տակ կդնի լավ հիմք, նման մի բանաձև ներկայացրեք։ Ասենք, կոպիտ ասած, trip plus BRICS։ Ահա, այդ դրա մասին եմ ուզում ասել, trip plus BRICS-ը արդյոք չի դառնա trip VS BRICS, ինչ եմ ասում, որտեվ այ հիմա է Փաշինյանին մեղադրում են այ դրա համար, այ VS-ի համար։ Հիմա դուք էլ որ ասում եք այն մեկը BRICS-ով լինի հյուսիսարավ, այս մեկը trip-ով, իրար ինչպես են իրանք միաձու բան լինելու։ Այ հիմա է այդ ձեր VS-ը։ Հիմա է, հա։ Հիմա է այդ VS-ը, որովհետև այդ այսքան այդ հակամարտությունը երկու, ասենց ասեմ, խոշոր ճամբարների աշխարհակաղական հակամարտությունը, որ իրանք իհարկե ամենտեղ են այդ հակամարտությունը գնում, բայց հիմա գնում է նաև ու ցավոք սրտի գնում է Սյունիքի շուրջ այդ հակամարտությունը։ Այդ հակամարտությունը գոնե Սյունիքի շուրջ պետք է դադարեցնենք եւ միակ պետությունը ու կառավարությունը, որ դա կարող է անի, դա Հայաստանն է։ Ինչու՞։ Որովհետեւ այնուամենայնիվ միջազգային իրավունքի, ինքնիշխանության բաներով, սկզբունքներով այդ ակտիվը պատկանում է Հայաստանի կառավարությանը։ Ոնց որ ադրբեջանական նավթը պատկանում էր Ադրբեջանը եւ Ադրբեջանը այդ հակամարտության բանալին գտավ,
բոլորին ինչ որ փայ տալով ռուսներին, ֆրանսիացիներին, ամերիկացիներին, Իրանին եւ այլն, ինքը գտավ, որից հետո միանգամից կայունացավ վիճակը Ադրբեջանի շուրջ, ել չկար բախում, աշխարհական բախում Ադրբեջանի շուրջ։ 20 թիվ արեց։ Դա նկատի ունեք։ Դրա հետևանքով էլ ինքը 20 թվին հաջողել։ Հետո ինքը կարողացավ այդ կայունությունը հաստատել։ Միջև այդ Ադրբեջանում ամեն րոպե ապստամբություններ, կռիվեր, ինչ որ Ռովշան Ջավադով, Տալիշ Մուղանլիի այդ հանրապետությունը, Ադրբեջանը մասնատված է։ Բերեց, հա, ըստ էության, որովհետև այդ բախումը գնում էր պրոքսի պատերազմը գնում էր Ադրբեջանի ներսում։ Իրանք գտան դրա բանալին, դարի կոնտրակտով այդ նավթի շուրջ իրանց բաժանումները կատարեցին, ստաբիլիզացրեցին իրավիճակը, հետո էլ օգտագործեցին այդ նավթը մեր նկատմամբ ռազմական առավելություն ստանալու եւ պատերազմում հաղթելու համար։ Դուք առաջարկում եք հայկական դարի կոնտրակտ, BRICS գումարած տրիպ եւ նույն վիճակում, ինչ որ Ադրբեջանն էր 1993 թվականին, այսինքն մեր մի հատ կարևոր ստրատեգիական ակտիվի շուրջ գնում է աշխարհակաղակական պայքար, ու դա շատ վտանգավոր բան է, որովհետև կներեք, ով ասեց, որ Իրան-Իսրայել պատերազմի երկրորդ փուլ չի լինելու։ Երկու կողմն էլ պատրաստվում են դրան, ու դա շատ հնարավոր է լինի։ Այսինքն Շունիկը մեր նավթն է, պարոն Զուրաբյան։ Փոխաբերական իմաստով։ Շունիկը փոխաբերական իմաստով, այո, մեր նավթն է, մեր բրիլյանտն է, ասենց ասեմ։ Մեր հիմա Հայաստանի գլխավոր, ասենց ասեմ, արժեքը աշխարհի համար, դա Շունիկի այս ստրատեգիական տարածքն է, որը տրանսպորտային հանգույց կարող է դառնա կամ այն ճամբարի համար կամ այս ճամբարի համար, բայց ես էլ այդ եմ ասում, միակ ձևը բանալին շատ դժվար դիվանագիտական խնդիր է, բայց դու պետք է կարողանաս ներդաշնակեցնես աշխարհակաղակական խաղացողների շահերը, այդ խնդիրը լուծելու շուրջ կոնսորցիում ստեղծելով, համապատասխան փայերը բաժանելով, ինչ որ արեցին ժամանակին ադրբեջանցի 94 թվականին։ Շունիկում համադրես բոլորի եւ քո շահերը մոտավորապես։ Այո, ինչ օրինակի համար, ասեմ, իհարկե հենց հիմա մտածելով ինչ որ լուծումներ եմ ասում բարձրաձայն, բայց կարելի է այլ լուծումներ տալ։ Լավ, TRIPS-ը արվում է, հա, օքեյ, դուք անում եք այդ TRIPS-ը։ Նորմալ է։ Իսկ ի՞նչ է խանգարում BRICS-ի կոնսորցիումն էլ գա զբաղվի հյուսիս հարավով։ Ի՞նչն է խանգարում։ Եթե խանգարում է նա, որ նրանք ասում են սա մենք բացառում ենք, մենք TRIPS-ով բացառում ենք սա, դա նշանակում է Հայաստանն էլ ինքնիշխանություն չունի։ Ու այդ բոլոր հեքիաթները, որ Փաշինյանը պատմում է, որ մենք ինքնիշխանությունը պահպանում ենք, բայց ինքնիշխանությունը ինչի համար է։ Հենց դրա համար է, որ դու քեզ պատկանող ակտիվը կարողանաս ծառայեցնես քո շահի համար։ Եթե դու չես կարող ծառայեցնես այդ ակտիվը քո շահի համար, դու ինքնիշխանություն չունես։ Այս բարդ վերջին հարցնում հագիշ պատասխան։ Այս ձեր բարդ նկարած բավականին խճճված, կուզեք դիվանագիտական շախմատ դրեք, ինչ ուզում եք դրեք, այդ գործյան հանգու, այս ամեն ինչը անելու համար է, ինչ որ դուք նկարագրում եք։ Այսօրվա իշխանությամբ ու իր ռեսուրսներով, բոլոր տեսակի ռեսուրսներով, առաջերտին մտավոր եւ այլն, հնարավոր է թե չէ ունեք այդ պատասխանը։ Դե դրա համար էլ է պետք է պատասխանը ունենք։ Այդ մենք գործ ունենք մի հատ Խրուշովյան դուրաչոկի հետ։ Այդ մեր այսօրվա ղեկավարը այն Խրուշովի պատկերն է, դուրաչոկի։ Տարբերությունը հետևելն է, Խրուշովը ձևանում էր դուրաչոկ, բայց բավականին խելք ուներ ու նաև այնուամենայնիվ իր թիկունքում կանգնած էր Ռուսաստանի սովետական միության այդ բանը միջուկային պոտենցիալը եւ այլն եւ այլն։ Իսկ այս մեր Խրուշովյան դուրաչոկը ինքը իրականում դուրաչոկ է։ Ու իր հետև իր թիկունքում ոչ մի բան չկա, նաև այն պատճառով, որտեղ ինքը ամեն ինչ մսխել է իր 7 տարվա քաղաքականությամբ։ Հասկանաք, տարբերությունը սա է։ Ու երբ որ ես վերադառնանք կամ ավարտենք մեր զրույցը վերադարձով դեպի առաջին հատվածը մեր զրույցի, երբ որ այդ Խրուշովյան դուրաչոկը գնում է այդ ցանկապատի ներկայացմանը եւ բաները ցուցումներ է տալիս մեր արվեստագետներին, հասկանում եք, որ ես ավելի խայտառակ բան չեմ պատկերացնում, այդ նույն բանը արել է Խրուշովը։ Դուք գիտեք դրա մասին։ Խրուշովը այդ հայտնի այդ բանի ցուցահանդեսին որ գնացել է բանը հատկապես այդ Էրսնի բան մնացածի փուլում էր էլի, հա, այդ բոլորին այնտեղ ջարդ ու խուրթ արել, բան արել եւ այլն, այսինքն այս մարդիկ մտածում են, որ դու ասած արվեստը կարաս մտնես, բան կառավարես, ջարդես, ոնց որ փիղը մտնում է բան, էլի։ Հա, կարես քեզ հարմար բան հասկանում։ Չգիտեմ, ամանեղենի խանութ, հա։ Այս նույն վիճակն է, այս սրանց մոտեցումներն են։ Ու խնդիրը հենց սա է, որ
ինքը վերադառնալու ցանկապատի թեմային, ինքը իր խնդիրը տեսնում է նրա մեջ, որ իրականում հանգարցակի թույլ չտա այդ ներքին ցանկապատների քանդումը։ Ինքը հենց շահագրգռված է բանի մեր ժողովրդի հատվածների բաժանման մեջ։ Այդ իր հայ ռաքելական եկեղեցու դեմ այդ բանը խայտարակ այդ գրոհը, այդ բանի Սամվել Կարապետյանի դեմ այդ գրոհը եւ այլն, այդ այսպես կոչված հիբրիդային պատերազմի անվան տակ քաղաքական օպոնենտների եւ ժողովրդավարության հետապնդումը, հիմա էլ արդեն արվեստի վրա է հարձակվել, բա ինքը հենց մարմնավորում է ներքին պարակտվածությունը հանուն արտաքին մի տերության շահերի, որը տվյալ դեպքում Ադրբեջանն է, հասկանում եք։ Դրա համար է ինքը գնացել է ցանկապատի բանի ներկայացման վրա հարձակվել։ Ինքը ասում է, եղբայր, չէ, հենց ես կպարակտեմ, բայց այն դրսի հետ մենք ցանկապատը դնենք, մեր հարաբերությունները բարելավենք, դա է մեր իրական Հայաստանի ֆորմուլան։ Այ այստեղ է, որ ամեն ինչ պարզ է դառնում։ Այս մարդը փոխանակ հասկանա, որ Հայաստանի հզորությունը իր իրականում միասնության մեջ է, իր ներդաշնակության մեջ է, ինքը որպես իշխանություն իր պարտավորությունը կատարի փնտրելու հասարակության մեջ կայունություն, խաղաղություն, ներդաշնակում, որը թույլ կտա արտաքին մարտահրավերներին դիմանալ եւ իրականում Ադրբեջանին ավելի հակված դարձնել խաղաղության հաստատմանը, ինքը անում է դրա հակառակը։ Իր համար սեփական ժողովուրդն է թշնամի կամ ինչ որ հատվածներ այդ ժողովրդի ոչ զոմբիական հատվածները թշնամի են, իսկ Ալիևը մեծագույն ընկեր։ Բայց անունը ինչ դրեմ, ստացվում է, որ ինքը Ալիևի այդ ԿՊԱ-ական այդ իշխանությունը Նիկոլի գլխավորությամբ դա Ալիևի 5-րդ շարասյունն է Հայաստանում։ Իրենք շատ են փնտրում այդ շարասյունը։ Շնորհակալ եմ, այսինքն ձեր բացատրությունից նաև հասկացանք, որ ցանկապատի նկատմամբ այդ վերաբերմունքը բավականին ուղղակի անուղղակի կապ ունի այն ինչի հետ, որ իրենք չեն ուզում անել ճանապարհի։ Այդ առումով այդ Խրուշչովյան դուրաչոկն էլ է ձևեր թափում։ Իրականում ինքը գիտի ինչ ֆունկցիա է կատարում է Ալիևի բանի վասալային պետության կառավարիչի դերը։ Նկատի ունեմ մեր առաջին հատվածը, հաղորդման երկրորդ հատվածը օրգանապես կապված էին այդ ճանապարհային եւ մնացած հատվածները կապված էին առաջին հատվածի բացատրությամբ։ Շատ շնորհակալ եմ հետաքրքրությամբ։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ շատ։ Հիշեցնեմ կիզակետում այսօր հակփոխնախագահ Լևոն Զուրաբյանն էր, կիզակետի թողարկումներն ուշադրել տեսանյութ է դիտելու համար առաջարկում եմ բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։ Կհանդիպենք